հայտնի ավանդույթով, հավասարների եւ ավելի հավասարների մոտիվներով, այն պայմաններում, երբ որ այդ չարչարված վիրավորանքի ապաքրեականացված հոդվածը նորից, այսպես ասած, Ֆենիքսի պես վերհառնեց օնլայն խուլիգանության փաթեթավորմամբ, փաստացի իշխանությունը ասաց, որ ոչ, մենք այդ հավասարության նշանի տակ չենք մտնում, եթե հասարակ մահկանացուներին, չգիտեմ, հրապարակային վիրավորելը կամ զրպարտությունը պետք է գնա երկար քաղաքացիական դատավարության կոնտեքստում, ապա եթե մեզ ոչ հաճո ինչ որ արտահայտություն է հնչում, ապա դա պետք է ամենաբիրտ ձևով պատժվի հենց քրեական օրենքի ներգործությամբ եւ այդ ուժային մասկի շոուների Դե իրանց ամեն ինչ կարելի է, իսկ մնացածին նույնիսկ չեղած բանը, որը օրենքով չի պատժվում, իրանք կբերեն մի ձև, ասում է, был бы человек, а статья найдётся,